Նշանավորել է 7 հարցը։ Լսելով, միասին քննարկելով ու տրված առաջադրանքները սերտելով, այսպիսին է զորամասի ուսումնական օրակարգի ամփոփող պահանջը, որով առաջնորդվում ու մասնագիտական հմտություններն են կատարելագործում ժամկետային զինծառայողները։ Դասերը բավականին օգտակար են, առօրյան էլ հետաքրքիր է անցնում։ Բարձր դեր եմ տալիս ծառայությանը, քանի որ ոչ միայն տեսական գիտելիքներով եմ կարողանում հարստանալ, այլ նաև կարողանում եմ ֆիզիկապես ավելի ուժեղ ու տոկուն դառնալ։ Շարքային Կարապետյանը հրետանավոր է, տղաները տեխնիկական պատրաստության ամփոփիչ ստուգարք են հանձնում, ամենայն պատասխանատվությամբ վերաբերվելով իրենց մասնագիտության դերակատարմանը, թե վարժադաշտում, թե ռազմաճակատում։ Սահմանային զորամասում տարայելը մեզ ավելի է պարտավորեցնում լինել զգոն ու ավելի անընդհատ կատարելագործել մեր ունակությունները, որովհետև հրետանին ռազմադաշտի տիրակալն է ու մենք էլ հաստիքով հրետանավոր լինելով քաշ գիտակցում ենք, որ մեր անելիքը պետք է շատ լավ իմանանք, որպեսզի հաջողություններ հասնենք։ Սովորելու եւ հմտանալու պատրաստակամությամբ հրետանավորներին չեն զիջում նաեւ տանկիստները։ Ծառայողական Առորյան հագեցած է զորամասի յուրաքանչյուր անկյունում՝ տարբերողություններով ու ձևաչափով։ Առաջին ես կենտրոն Վարժասարքերի միջոցով զինվորները առաջին ստուգողական վարման վարժությունն են կատարում։ Տանկիստերը հաղթահարում են վիրտուալ մարտադաշտի արգելքները։ Վարման դաշտը համապատասխանում է իրական վարման դաշտին, անձնակազմին ուսուցանվում է, թե ինչ արգելքներ են իրանք հաղթահարում, որը հիմնականում նույն ձև իրանք կատարում են մարտական տեխնիկայով։ Վարժասարքի առավելությունը հանդիսանում է նրանում, որ նրանք առավել շատ հմտություններ են ստանում վարժասարքի միջոցով, որն էլ կարողանում են ավելի հմուտ կիրառեն մարտական տեխնիկան շահագործելու ժամանակ։ Զորամասային դասացուցակի մասն են կազմում նաև հանգստի ժամերը, որոնք զինվորների շատերն օգտագործում են ըստ նախասիրությունների եւ հետաքրքրությունների։ Հրաձիգ Դավիթ Հախյանի համար ժամանցային այդ շրջանակն ապահովում են ծառայակից ընկերների հետ ձևավորած նվագախումբն ու երաժշտական մթնոլորտը։ Անընդհատ փորձեր ենք անում դասերի ժամանակ, սովորում ենք, ամեն անգամ փորձում ենք նոր համարներ ցույց տալ, տարբեր քայլերքեր ենք մանգալից գտնում տարբեր տեղերից, էլ նոտաներ, էլ բարձնել ամեն ինչ։ Ինձ համար հոգի հարազատ էլ ես երաժշտություն ես մթնոլորտը ստեղի, որ բոլորը երաժիշտներ են, բոլորս իրար լավ հասկանում ենք, պետքա ինչ անում ես լավ անես, որ հետո այդպես փառքով պատվով դուրս գաս էլ այդ ամեն ինչից։ Ծառայողական պարտականությունները պատշաճ ու ժամանակին կատարելու համար բանակի գերազանցի կրծքանշանին արժանացած Դավիթը համոզված է, բանակից պետք է քաղել առավելագույնը, ոչ միայն որպես հայրենիքի պաշտպան կայանալու, այլև կենսափորձը հարստացնելու և ինքնակրթվելու համար։ Սա է ժամկետային ծառայության խթանը և զինվորական երկամյակը պատվով ու փառքով անցնելու բանաձևը։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։